Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման աբարանցի նորոն, մի խոսքով գնացինք առաջ. Արա ես հարևանը նորոյին ասում, արա այն նորո, կոշիկիտ մի թայը սև ես հակել, մի թայը կարշնվի, գնա տուն փոխի, ասում արա գնացել եմ տուն, հետ եմ գալի, ասում արա հետո, ասում արդել էր արա մի թայը կարշնվի, մի թայը սև. Աբարանցի նորոն գնում է բանկ, քարտ է վեկալում, քարտի վրա էլ կոդ է գրում է, որ չմոռանա. Ես աբարանցի նորոն գնում է ապտեկա, ասում է կարող է դոկտորսկի կալբաս ունենաք. Ես նորոյի կնիկը վարակույրը հարթուկելուց լուսամուտից ընգնում է. Արե սաբարանցի նորոն նայում է վերև, սենց զարմացած, բան սենց հարևան ասում է, ինչ է էլ աղպեղ ես զարմանում, արա ասում է զարմանում, ես սամալյոտները ոնց են առանց թևերը շարժելու թռնում. Այս լորեցի կամուն աբարանցի նորոյին հարցնում, ասում է, ա, թոր ունես, ասում է, եմ կավագի դես պոլին ենք նստում. Արա ես աբարանցի նորոն ռազետկեն է փոխում, տոկը խփում է, մեկը ֆռում կնգան, ասում է, աղջի հազար անգամ ասի, տարեք ես հոսանքի փողերը մուծեք, արդեն խփում է. Այս աբարանցի նորոն մտնում է բանջարեղենի խանութ, ասում է, կներեք, կարող է առանց գազ լոբի ունենաք. Այս աբարանցի նորոին ոբշում ուզում են գնդակը հարեն, ասում են ձեր վերջի խոսքը գոռում է, ագոյն. Ես նորոն հարևանին ասում է, լսի արա, այդ կացինը քեզ ուր դուց, ես մը նոր գյուղապետի աղջիկը տվավ, ես մը լավը, լավը, բա կացին ուր դուց. Ես աբարանցի նորոն գնում է Ռուսաստանը աշխատելու, ոբշեմ, դուց շինարարության բանի մեջ, շենք են սարքածելում բան, շենքը բլմ է, ոբշեմ, մեկից ռուսը ֆռում, ասում է, ու բլին, ասում է, բլին թե բլավ ապե. Ես աբարանցի նորոյին ասում են, ռուսերենից ոնց ես, ասում է, դե ավչարկի տիպի, ասում է, այսինքն, ասում է, դե հասկանում եմ, բայց չեմ կարում խոսամ. Ես աբարանցի նորոն Նիկոլին տենում ասում է, ցավը տանեմ, էդ Ղարաբաղի հարցը ինչ էլ ավ, արա ասում է, դե մեռանք ասելով էլի բանակցությունների սեղանին դրած առաջի տեղումը, մայ ցավը տանեմ, այնքան էք սեղանին թողե, էդ արդեն փչացել է, բեկ-բեկ դրեք խալաձելնիկը հոտ չգա. Արա ես աբարանցի նորոն ոբշում ադնակլասնիկում գրանցվում է, համադասարանցիներ կայքում էլի, մեր ռուս աղջիկ ոբշում հայտ ա ուղարկում, դրուժից ա տալի, ես ֆռում ասում է, չհասկացա, ես էլ ա մեր դասարանից էլ է. Արա ես գողերը ոբշում երկու հոգի մասկով մտնում են, ես աբարանցի նորոյի տուն կշելվակեսին գոռում են, գձի տվայի բաքսի, ասում է, արա լավ, ինչ եք վրա տվեք, ուխնիում պատի վրա կախած ա բաքսին. Արա ես նորոյի կնիկը թորանը ձենա տալի գորումը, ասում է, բալես, արևիտակ երկար մի մնա, ասում է, այն ձաձայի նման կսևանաս, մեկը լս մարդը ֆռում, ասում է, տիկին, բայց ես ուղակի սևամորթ եմ, ասում է, անես չի արևիտակ եմ սևացել, ասում է, տեսար, բալես, արևը արդեն գլխին ա տվե. Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը.